Անուն Հոր, Եվորդու և Սուրբ Օգու, Ամեն։ Սիրելիներ, առհասարակ կյանքում կամ հոգևոր կյանքի մեջ հետաքրքիր այս վերջի ժամանակները մենք երբեմն կարծես թե ընկնում ենք ինչ-որ երկի մեջ, ինչ-որ հոսքի մեջ, Եվ շատ գործեր, շատ քայլեր, շատ բաներ անում ենք, կարծես թե առանց մտածելու, առանց անդրադառնալու։ Եվ այս իներցիան, այս հոսքը, որ մեզ տանում է, շատ անգամ ոչ թե մենք ենք վերահսկում, այլ այդ հոսքի մեջ անպակաս ենք մենք մնում տարբեր տեսակ մեղքեր գործելուց։ Դրա համար շատ լավ է, որ մեր կյանքի մեջ երբեմն դադարներ ենք առնում։ Օրվա մեջ մենք դադարի ժամեր ենք ունենում Աստծո հետ անցկացնելու համար։ Եվ այսօրվա աղոթքի գալն է մեր համար մի դադար Աստված պատրաստել, որ մենք այս աշխարհի ողբերից, աշխարհի լարվածությունից, աշխարհի մտքերից կարողանանք կտրվել դար Տիրոջ ներկայության մեջ և կարողանանք վայելել Տիրոջ ներկայությունը, սիրելիներ։ Հիշում եք, անառակ որդու պատմությունն էր շատ հետաքրքիր էր, քանի դեռ աշխարհը իր մեջ էր, քանի դեռ ինքը աշխարհի մեջ էր, զբաղված էր ամեն ինչով, ոչ մի բանի կարիք չուներ, Երբ որ կտրվեց, երբ որ ընկավ, հասավ մի վիճակի մեջ, որ այլևս քայլ կատարելու տեղ չկար, հետաքրքիր մի խոսք է գրված Սուրբ Գրքում։ Ասում է, երբ որ ինքն իրեն անդրադարձավ, երբ որ ինքը մտածեց, թե ուր է հասել, երբ որ ինքը կարողացավ մտքով մի հատ վերլուծի, այս ինչ վիճակի մեջ է ինքը, հասկացավ և ասեց, այս ինչ դժվար վիճակում եմ, վեր կենամ ես, գնամ հորս տունը, պատմությունը գիտեմ։ Ճիշտ այսպես էլ Սատանան երբեմն Սիրելիներ, մեզանից յուրաքանչյուրի միտքը զբաղացնում է տարբեր տեսակ հոգսերով, բեռներով, երբեմն տարբեր տեսակ գործերի մեջ մենք այնքան ենք ներքաշվում, որ կարծես թե Աստծո համար ժամանակ չունենք, Աստծո հետ առանձնանալու համար ժամանակ չունենք, շատերը աղոթքի գալու ժամանակ չունեն, շատերը եկեղեցի գնալու ժամանակ չունեն, որովհետև տարբեր բաներից բռնված կամ տարբեր հոգսերով, ծանրաբեռնվածություններով բռնված հայտնվել են այդ վիճակների մեջ։ Գիտեք, այսօր մեր մայր առաքելական եկեղեցին տոնում է մի շատ կարևոր տոն, այլակերպության կամ պայծառակերպության տոնը մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի կամ ժողովրդի լեզվով ասած Վարդավար, հա՞։ Եվ ուզում եմ ես հերվի հետևից կամ առաջ, այսօր առավոտյան շատ բուրը քննարկումներ էր որոշ ֆեյսբուքյան էջերում, թե մեղադրում էին թե եկեղեցուն, թե մարդկանց, ովքեր Վարդավառ են տոնում և այլն, կռապաշտություն ասա։ Ուզում եմ մի քանի բառով անդրադառնալ, սիրելիներ, այս տոնին, նոր կարդանք ավետարանական ընթերցումը։ Գիտեք, երբեմն շատ մարդիկ իրանց գաղափարներով, իրանց վարվեցողությամբ համարում են, որ իրանք ամենագետ են և ամեն բան գիտեն, Եվ չեմ վստահում եկեղեցում կամ կասկացում են մեր եկեղեցու հայրերի, առաքյալների, առած գործերի կամ եկեղեցու հայրերի կատարած այս գործերի վրա։ Գիտեք, այս էլ մի խոնարհության բանը, երբ որ շատ բաներ ես չեմ հասկանում, պարզապես վստահ եմ, ես հավատամ, որ իմ եկեղեցին մի բան, որ անում է, մի բան, որ խոսում է, մի բանի մասին, որ մեզ առաջնորդում է, օրեն մի բան գիտի, ես հավատքով վստահ եմ։ Եվ երկրորդ կարևոր բանը, սիրելիներ, որ այս տոնի մեջ, գիտեք, լուսավորիչ հայրապետը ոնց է վերափոխում, ոնց է այս տոնը դարձնում մեջից հանելով այդ վատ էլեմենտները, այսպես ասած, ոնց է մկրտում, չակերտավոր ասած, և այս տոնը դարձնում քրիստոնյական, ինչի, որովհետև համընկել էր այլակերպության այս տոնի հետ, և հեթանոս աշխարհը ժողովրդի մեջ տոնում էին այս բանը։ Շատերը ասում են աստիկ, աստվածուհուն են պաշտում և այլն, և այլն։ Այո, այսօրվա Վարդավառ խաղացողներն, որ ասես աստիկ աստված բան, դժվար էլ իմանան, ինչ աստիկ աստված, իրանց էլ հետաքրքիր է այդ ինչը, իրանց պետք է ջուրը իրար վրա լցնեն, ուրախանան և այլն։ Բայց կարևորը որն է, սիրելիներ, որ բաներ կա կյանքում, որ աստված մաքրագործում է, մաքրում է։ Մենք էլ ամեն մեկս մեղքերի, փխծությունների մեջ բռնված էինք։ Բայց երբ որ Աստծո լույսը եկավ, Քրիստոսը եկավ մեր մեջ, մեզ մաքրեց, մեզ սրբեց, մեզ նորոգեց, ասում է հները անցան, ահա ամեն բան նոր եղավ, երբ որ մենք դարձի եկան, շատ բաներ թողեցինք մենք այս աշխարհի մեջ։ Եվ Աստված ամեն մեկիս տարբեր տեսակի տաղանդներ և շնորներ էր տվել,
Եվ դարձի գալուց հետո մենք անցկացնում ենք այդ տաղանդները, շնորները Քրիստոսի լույսով, եւ ինչը որ ավետարանին համահունչ է, ինչը որ Աստծո կամքի մեջ է, մենք այդ տաղանդները, շնորները սկսում ենք օգտագործել Աստծո փառքի համար։ Ճիշտ այսպես էլ շատ տոներ, որ լուսավորիչ հայրապետը մաքրեց, այսպես ասած քրիստոնեական երանգ հաղորդեց, որպեսզի մարդիկ չտարվեն այդ պիղծ բաներով, ապա կարողանան իրենք ինչ անել, մաքրված այս տոնը կարողանան ուրախանան եւ վարդավարի էությունը սա է, մարդիկ այդպես ջուրը ցողում են միմյանց վրա, հա, եւ հիշեցնում են, որ ոնց որ Նոյի ժամանակ ջրեղեղ էր եղել, ասում են հիշեք, որ աշխարհը Աստված ջրով կործանեց, որ այլևս չի կործանվելու ջրով, եւ այսպես փոխանցում են իրար այս լուրը, ավետարանական այս ճշմարտությունը։ Այսօր այո, կարող է շատ բաներ խեղաթուրվել, մարդիկ ոչ թե ցողում են, այլ չգիտեմ, ջրանգ շլանգներով, դույլերով, ցեխաջրով, ինչով ասես, իրար ջրում են։ Կամ շատ կարևոր է մարդու շարժառիթը, ինչ է այս տոնը տոնում, ինչ է անում այս բանով։ Եթե իմ նպատակը ոչ թե խաղալն է, ոչ թե ուղղակի ուրախանալն է, եւ այլն, այլ ենթատեքստ ունի իմ ջրելու մեջ, մարդկանց վիրավորելու, մարդկանց հետ կռվելու եւ այլը, ոչ միայն վարդավարը սիրելիներ, ցանկացած տոն վերցնեք եւ կարանք սուրբ գրքով հատադրեք, եւ կարանք ցանկացած տոնի մեջ վատ բաներ կառուցենք, շինենք եւ ասենք, այս տոնը վատ բան է, պիղծ բան է։ Դանակը մարդասպանի ձեռքի մեջ ի՞նչ է, վատ գործիք է, բայց Աստուքի ձեռքին լավ գործիք է, գործ անելու գործիք է։ Ուրեմն մեր շարժառիթները, մեր մտքերը պետք է մաքրվի։ Ես ինքս որպես սպորտսմեն, արևելյան մարտարվեստի վարպետ լինելով, այսօր շատերը ասում են, բա որ արևելյան այդ սպորտը ուրեմն վատ է, քխ է, պուպուշ չի, պիս բան է, որովհետև բուդիզմ է սովորացնում, տրապաշտություն եւ այլն։ Այո, իրա հավատամքի մեջ, իրա դավանամքի մեջ այս բանը կա, բայց ես, քանի որ քրիստոնյա սպորտսմեն եմ, այդ վատ բաները հանել եմ այդ սպորտից, ներկայացնում եմ լավ սպորտը, առանց մեղքի սպորտը։ Այսօր թեպետ շատ եկեղեցիներ չեն ընդունում մարտարվեստը, չեն ընդունում սպորտը եւ այլն, բայց ավետարանը մեզ ինչ է ասում, ասում է, մարմնի մարզանքը քիչ բանի է օգտակար, քիչ բանը, ուրեմն քիչ բանը վերցնել, ասում է, ամեն բան քննեք, բարին ամուր վերց, ամուր բռնեք, մենք ամեն բան կարանք քննենք։ Ուրեմն ծայրահեղությունների են գնում շատ մարդիկ եւ եկեղեցուն եւ եկեղեցու այս բաներին քննադատում են, որ կրապաշտական տոն ենք մենք զարգացնում, չգիտեմ ինչեր ենք անում, սա այդ մարդկանց ընկալումն է, սիրելիներ։ Ուրեմն մենք հասկանանք, թե ինչ է սա, չկապենք իրար հետ, պարզապես հիշենք, որ ոնց որ լուսավորիչը մայր աթոռ է այսօր, ի՞նչ է, որտեղ է կառուցել, Աստված իջավ, մուրճով հարվածեց այն տեղում, որտեղ կուրքերը, դևերն էին դուրս գալի, որտեղ կրապաշտական սեղաներ, ճիշտ այդ սեղանի վրա Էջմիածինը կառուցել տվեց, փոխեց ամբողջությամբ, սրբոց սեղան դրեց հիմա, պիղծ սեղանի վրա Աստված դրեց սրբության սեղանը, որտեղից հոգիներ պիտի ծնվեին, որտեղից Սուրբ Տերը պիտի պատարագվեր, նաև փոխեց այս բանը։ Այսինքն քրիստոնեական լույսով, որ անցկացնենք ու նայենք, սա ուրիշը։ Նույնը մարդիկ ասում են, տիարն ընդառաջի հանդեպ կրակը վառում են, կրակ են պաշտում, թռնեն կրակի վրով, որ Աստված, որ բան անի, մեր մեղքեր անցնեն, ջնջվեն, հեչ հոգևոր երանգ պետք չի տալ այս բաների։ Պարզապես սրանք տոները, եւ եթե ես իմ մեջ ա փոխված, իմ մտքերն ա ծուռ, ես ուրիշ շարժառիթներով եմ այդ կրակի վրով թռնում կամ չգիտեմ ջուրը լցնում եւ այլն, այսի ուրիշ հարց է։ Ես որ փոքր էի, ես էլ ասեմ ու վերջացնեմ, մեր մեծերը երբ որ լողացնում էին երեխեքին, լավ տենում էին, ջուրը երբ որ լցնում էին երեխու գլխին, մամաները կամ տատիները սենց էին անում, Հիսուս Քրիստոս, կամ շատ մեծերը ասում են խաչ Քրիստոս, հա, ասում են, ի՞նչ կասթե, ջուրը լցնում են, Հիսուսի անունն են տալիս, ի՞նչ կասթե։ Հիմա կողքից մեկը նայի կասի, հլը նայի, ես ինչը մկրտեց, հեշ դրա այդ կապ չունեցող հարցը։ Մերոնք հավատում են, որ օրհնություն կարա լինի, այդ ջուրը, որ լցվում է մարդու վրա, Հիսուսի անունով թող օրհնվի, ոնց որ ջուրն է մաքրում, թող Հիսուսի անունն էլ մաքրի մեր ամբողջ կյանքը, նայեք, որ սենց նայեք, ինչքան սքանչելի է։ Եվ հակառակ սրան շատ մարդիկ ինչ գիտեք լողանալուց ինչեր են անում, ջրի տակ, ինչ բառեր են օգտագործում, ինչեր են անում, ինչ գիտեք, մենք շատից քիչը գիտենք, բայց ինչ որ ավետարանը մեզ սովորացնում է, մենք Աստծո խոսքով ապրենք ու ընթանանք, մի խոսքով, այսքանը այսօրվա տոնի հետ կապված, բայց կարևոր է այս տոնի մեջ բուն տոնի էությանը հաղորդ լինել, նա որ եկեղեցին ասում է այլակերպություն,
կամ պայծառակերպություն, որը ես ուզում եմ ընթերցել Ավետարանի այդ հատվածը. Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Այդ ժամանակ եւ 6 օրից հետո Հիսուսն իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին եւ նրա եղբայրը Հովանեսին ու նրան առանձին մի բարձր լեռը հանեց։ Եվ նրանց առջև կերպարանվեց ու նրա դեմքը փայլեց ինչպես արեգակը, և նրա զգեստները լույսի պես ճերմակեցին, և ահա նրանց երևացին Մովսեսն ու Եղիան, որ խոսում էին նրա հետ։ Ապա Պետրոսը պատասխանեց և ասաց Հիսուսին. «Տեր, լավ կլինի, որ մենք այստեղ մնանք, եթե կամենաս այնտեղ 3 տաղավար շինենք, մեկը քեզ համար, մեկը Մովսեսի և մեկը Եղիայի»։ Մինչ նա խոսում էր, մի լուսավոր ամպ նրանց ծածկեց, և ահա ամպի միջից մի ձայն ասաց. «Դա է իմ սիրելի որդին, որին հավանել եմ, դրան լսեցեք»։ Եվ երբ աշակերտներն այս լսեցին, երեսնի վայր ընկան և շատ վախեցան, և Հիսուսը մոտենալով դիպավ նրանց ու ասաց. «Բարձրացեք և մի վախեցեք»։ Եվ երբ իրենց աչքերը բարձրացրեցին, բացի Հիսուսից ոչ մեկի չտեսան։ Եվ լեռից իջնելիս Հիսուսը պատվիրեց նրանց ու ասաց. «Այդ տեսիլքը ոչ մեկին չպատմեք, մինչև մարդու որդին մեռելներից հարություն առնի»։ Աշակերտները հարցրին ասելով. «Հապա ինչու են դպիրներն ասում, թե նախ Եղիան պիտի գա»։ Եվ Հիսուսը պատասխանեց ու ասեց նրանց. «Ճշմարիտ է, առաջ Եղիան պիտի գա և ամեն բան վերականգնի, բայց ես ասում եմ ձեզ, որ Եղիան արդեն եկել է, և նրան չճանաչեցին, այլ ինչ որ կամեցան արեցին նրան. Այդպես էլ մարդու որդին պետք է նրանցից չարչարվի»։ Այն ժամանակ աշակերտները հասկացան, որ Հովանես Մկրտչի մասին էր ասում իրենց. Ամեն։ Եկեք սիրելիներ, այս հատվածը ևս մեկ անգամ կարդանք և միասին քննարկենք։ Այն ժամանակ Հիսուսը վեց օր հետո իր հետ վերցրեց Պետրոսին, Հակոբոսին և նրա եղբայրը Հովանեսին ու նրանց առանձին մի բարձր լեռ հանեց։ Այս 6 օրը, որ ասում է Մատթեոս Ավետարանիչը, շատ կարևոր էր, որովհետև երբ որ մի քիչ առաջ ենք կարդում, այս 6 օր առաջ առաքյալները Հիսուսի հետ, երբ որ կանգնած էին, Հիսուսը հարց տվեց. «Ինչ են ասում մարդիկ իմ մասին, ով եմ ես»։ Եվ այս պատվածը շատ լավ է հիշում, չէ, պատասխանում էին, որ «դու Եղիան ես», մեկը ասում էր «Մարգարեա», մեկը չգիտեմ, տարբեր բաներ էին ասում Հիսուսի մասին։ Եվ Հիսուսը շրջվեց աշակերտներին, ասեց. «Իսկ դուք ինչ եք ասում իմ մասին, ով եմ ես»։ Եվ աշակերտներից Պետրոս առաքյալը, որ Աստծո հոգին եկավ իրա վրա, ասեց. «Դու Աստծո որդին ես, դու ես Քրիստոսը»։ Այս 6 օր հետո ուրեմն աշակերտների մեջ այս խոսակցությունն էր։ Եվ 6 օր հետո Հիսուսը 3 աշակերտների, Պետրոսին, Հակոբոսին, Հովանեսին, իր հետ բարձրացնում է Սարը։ Նախնի ժամանակներում մարդիկ մտածում են, որ ինչքան բարձր տեղեր են բարձրանում, ավելի բարձր տեղեր են աղոթքանում, ոնց որ ավելի Աստծուն մոտ են իրանք զգում և այլն։ Սենց հետարքիր տեսանկյուն կար։ Եվ Հիսուսն էլ իր սովորության համաձայն, որ շատ սքանչելի մի բան էր անում, ամեն անգամ ինքը առանձնանում էր առաքյալներից, աղոթք էր անում։ Եվ տեսնում ենք, որ այս այլակերպության խորհուրդը, այս մեծությունը ի հայտ եկավ հենց աղոթքի ժամանակ։ Ուրեմն տոնի ամենակարևոր էական մի հատկանիշը սա է, որ մենք սովորենք աղոթքի մարդիկ լինել, մենք սովորենք Աստծո հետ առանձնանալ սիրելիներ։ Սա քրիստոնեական կյանքի էական մասերից մեկը պետք է լինի, որ ամեն մեկս մեր առանձին աղոթքի ժամ ունենա։ Հարցի մյուս կողմն է, 5 րոպե ես աղոթեմ, 10 րոպե աղոթեմ, մի ժամ, թե ամբողջ օրը, հա, սա հարցի մյուս կողմն է։ Կարևորը մեր սիրտը աղոթքի վիճակում լինի, կարևորը մենք սրտով, հոգով առանձնանանք Աստծո հետ, երկինք երկիր ստեղծող Աստծո հետ առանձնություն ունենանք։
Մեր եկեղեցու հայրերը շատ շատերը ասում են, գիտեք, շատ վատ է, որ ես առանձնանում եմ Աստծո հետ աղոթելու, աղոթում եմ ինչ կա Աստծուն, ասում եմ ու վեր եմ կենում, շուտ գնում եմ ընտեղից։ Ասում ա սենց լավ չի։ Ասում ա սենց ձեր աղոթքը միակ կողմանի ա։ Աղոթելուց հետո ասում ա լսեք, տեսեք Աստված ձեզ ինչ ա պատասխանում։ Դրա համար աղոթքից հետո մենք շատ անգամ սուրբ գիրք ենք կարդում, որովհետև Աստված իր խոսքի միջոցով ա խոսում։ Երբ որ աղոթքի ժամանակ շատ հաճախ մենք լուր ենք մնում, Սուրբ Հոգի Աստվածը մեր սրտի մեջից մեզ սովորացնում ա, մեզ դեպքեր ա ասում, մեզ իրավիճակներ ա հայտնում, որ այդ մենակ դու և Աստված գիտես։ Հիշում եք, երբ որ ծառի տակ տեսնում ա առաքյալներից մեկին, Նաթանայելին, ու Նաթանայելին խոսք ա ասում Հիսուսը, Նաթանայելը զարմանում ա, ասում ա, ո՞նց իմացավ, որ ես ընդեղ էի, ո՞նց իմացավ, որովհետև Նաթանայելը այդ գաղտնի է, ծառի տակ, իր սրտի մեջ, երկնքի Աստծո հետ խոսում էր, և այդ Աստվածը իրան հայտնված հիմա մարմնով ասում ա, ես գիտեի դու ինչ էիր խոսում, դու ինձ էիր աղոթում, ես գիտեմ քո սրտի գաղտնիքները։ Դրա համար ա Նաթանայելը շատ հետաքրքիր ձևի զարմանում և տրվում Հիսուսին։ Այսինքն Աստված մեր սրտի գաղտնիքները գիտի, երբ որ մենք առանձնանում ենք, և Տիրոջ խոսքի համաձայն ասում ա, երբ որ դու աղոթք ես անում, մտի քո գաղտնի սենյակը, դուրը ծածկիր և աղոթք արա։ Աստված, որ գաղտնապես լսում ա, տեսնում ա, հայտնապես պիտի հատուցի սիրելիներ։ Եվ ինչի համար է, շատերը հարց է տալիս, ինչի համար Հիսուսը այս երեք առաքյալներին վերցրեց։ Չէ՞ որ մյուս առաքյալներին շատերը ասում են, անտեսեց, բանատեղ չդրեց, ոչ սիրելիներ, պետք է ձևով նայել։ Իրականության մեջ արեգակը մեկ հատ է, բայց շատ անգամ ովքեր են ավելի ջերմանում, ովքեր են ավելի տաքանում, ովքեր ավելի մոտ կկանգնեն արեգակին։ Գիտեք, հոգևոր կյանքի մեջ էլ այսպես։ Մենք ինչքան Աստծուն ճանաչենք, ինչքան մոտենանք, բնական Աստված ավելի շատ բաներ եկեղեցու սրբերին, եկեղեցու հայրերին ա հայտնել, քան շատ հասարակ մարդկանց, ովքեր իրանց կյանքը ամբողջությամբ, անսնուրացությամբ նվիրել են Աստծուն, աշխարհից առանձնացել, գնացել սարերի մեջ, անտառներում, չգիտեմ որտեղ ճգնել են, Աստված այդ մարդկանց մեծ-մեծ բաներ ա հայտնել։ Ես չեմ կարող համեմատվեմ այդ մարդկանց հետ։ Ուրեմն ինչքանով որ ես կտրվեմ Աստծուն, ինչքանով ես կհանձնվեմ Աստծուն, այդքանով էլ Աստված իրան կհայտնի ինձ, ասում ա՝ դու մի քայլ անես, ես հազարն եմ անել։ Բնական ա, որ մենք ավետարանից տեսնում ենք, որ Հիսուսը միայն 12 հոգի աշակերտներով չէ շրջում, երբեմն 70 հոգի, 120 հոգի բազմություն էր Հիսուսի հետ շրջում, և հավանաբար մնացած առաքյալները մնացել են, որ այդ գործերը, այդ մարդկանց տիրություն անեն, նայեն, ինչ-որ կարիքներ հոգան, բայց Աստված, չգիտենք ինչու, բայց հետո ենք հասկանում, որ այս երեքին առանձնացնում ա և իրա հետ բարձրացնում ա սարը, աղոթք անելու։ Եվ նրանց առջև կերպարանվեց ու նրա դեմքը փայլեց, ինչպես արեգակը, և նրանց գեսները լույսի պես շերմակեցին։ Եվ ահա նրանց երևացին Մովսեսն ու Եղիան, որ խոսում էին նրա հետ։ Հետաքրքիր ա, Հիսուս առաքյալները հետ բարձրանում է աղոթքի ժամանակ, սկսում ա այլակերպվել, Աստված հայտնում ա իր ամբողջ փառքը։ Ինչ է այսպես անում առաքյալների առաջ, որովհետև Հիսուսը գիտեր, որ շուտով պետք ա գնա, խաչվի, մահանա, և շատ կարևոր էր այս առաքյալների առջև իր ամբողջ աստվածությունը հայտնելը, որովհետև իրանք հետագայում պետք ա իրանց եղբայրներին ինչ անեին, խաջալերեին, իրանք պետք ա ամուր հիմք լինեին, որ կարողանային հավատքի մեջ տկարացացնեին, զորացնեին։ Եվ սա շատ կարևոր փաստ ա, որ Աստված հենց այդ ժամանակ ա անում։ Մենք Հիսուսի կյանքը, երբ որ նայում ենք, տեսնում ենք քայլ-քայլ Աստված իր աստվածությունը, Հիսուսը իր ամբողջ այս աստվածությունը քայլ-քայլ հայտնում ա։ Տեսնում ենք Հորդանան գետի վրա առաջի անգամ, չէ՞, որ հենց մկրտվում ա, Սուրբ Երրորդությունն ա հայտնվում, աղավնակերպ Սուրբ Հոգին ա իջնում, Հայր Աստվածն ա խոսում, որդին գետում կանգնացա, քայլ-քայլ, և այս աշակերտները այդ 3.5 տարի Հիսուսի հետ ապրելով տեսնում են այդ բոլոր հրաշքները, տեսնում են այս բաները։ Եվ այս այլակերպության լեռան վրա շատ կարևոր էր Հիսուսի այս այլակերպելը, որպեսի առաքյալների հավատը հաստատվի, զորանա, որովհետև քիչ հետո նեղությունների փուլ պետք ա մտնենք։ Մեր հոգևոր կյանքի մեջ էլ այսպես։
Քանի դեռ մենք խաղաղ օրերի մեջ ենք ապրում, փորձություններ կարծես թե չունենք, Աստված ուզում է, որ մենք այլակերպվենք, մենք զորանանք, մենք Քրիստոսով աճենք, մեր աղոթքի կյանքի մեջ, Աստծո խոսքի մեջ, Աստված ուզում է, որ մենք կարողանանք աճել սիրելին, որովհետև քիչ հետո փորձության շրջան ադալու, քիչ հետո դժվարություններ ալինելու, եւ ոչ մի զենք գործիք չենք ունենալու, չարին դեմ դնելու, չենք ունենալու փորձությունների մեջ հաղթող դուրս գալու. Երբեմն մեր երիտասարդ քուր եղբայրներին մենք հրախուսում ասում ենք ամուսնության հարցը, շատ լուրջ հարց է. Երբ որ մարդը պետք է ամուսնանա, շատ կարևոր է նախ գիտակցի ինչ անում ինքը. Եվ գիտակցելուց բացի կարևոր է, որ Աստծո խոսքը լավ իմանա, լավ ճանաչի, այդ խոսքը կյանքի մեջ օգտագործի, ինչու՞։ Որովհետև ամուսնության ընթացքում տարբեր տեսակի նեղություններ, դժվարություններ մարդը կրում։ Եվ եթե զույգերը Քրիստոսի մեջ ամրացած չլինեն կամ այդ ճանապարհի մեջ կանգնողներ չլինեն, շատ դժվար կլինի գայթակություններին դեմ դնելու, շատ դժվար կլինի կյանքի հարվածների դեմը կանգնելու սիրելին։ Եվ հեշտությամբ մենք այսօր տեսնում ենք, որ այն զույգերը, այն մարդիկ, ովքեր մատների արանքով են նայում ամուսնությանը, ովքեր միայն ամուսնության այս ոնց ասեմ, գունավոր կողմն են պատկերացնում առանց հաշվի առնելու կյանքի այս դժվար օրերի մեջ ճիշտ քայլելը, մենք տեսնում ենք, որ այդ զույգերը հեշտությամբ այսօր կոտրվում են, որովհետև չեն մտածում, որ Սատանան քնած չի և մռնչացող առուծի պես կարա ցանկացած պահի հարձակվի և կործանումներ անի։ Դրա համար կարևոր է, որ մենք Քրիստոսի մեջ զորանանք և աճենք սիրելինը։ Հենց այս այլակերպության պահին, երբ որ Հիսուսի դեմքը ամբողջությամբ պայծառանում է, զգեստները ամբողջությամբ սպիտակում են, փայլում են, ասում է, ճիշտ այս պահին հայտնվում են Մովսեսն ու Եղիան։ Շատ հայրեր հետաքրքիր են ասում։ Ասում են Մովսեսը ոնց որ հին ուխտում եղավ օրենքի տվողը, Եղիան էլ մարգարեների, ասում է Հիսուսն էլ այնտեղ կանգնած, կարծես էս խորհուրդը լինի, ասում է դու ես օրինացն, դու ես կատարող օրենքի և մարգարեների, ամբողջ լրում է ոնց որ։ Շատերը ասում են ոնց որ Մովսեսը որպես հավատքով մեկը ննջած, և Եղիան էլ հավատքով մեկը, որ չէր ննջել դեռ, համբարձվել էր երկինք, ասում է ճիշտ Աստծո հայտնվելու ժամանակ ի Քրիստոս ննջածները և բոլոր ողջերը, ովքեր հավատում են, բոլորն էլ գալու են Աստծո առաջկանգնել։ Եվ նման շատ հետաքրքիր խորհուրդներ են ասում։ Բայց հետաքրքիր մի բան ա լինում, ինչի համար էին այս Մովսեսը և Եղիան հայտնվել և խոսում Հիսուսի հետ։ Եվ խոսում էին գալու բաների մասին, սիրելիներ, խոսում էին Քրիստոսի գալիք չարչարանքների մասին, և այս բաները առաքյալներն էլ էին տեսնում, ու զարմանալին ինչը, որ առաքյալները ճանաչեցին, որ այս Մովսեսն է, ճանաչեցին, որ այդ էլ Եղիանը։ Պետրոս առաքյալը երբ ծնվել, Հովանես առաքյալը երբ ծնվել, Մովսեսը երբ եղել, Եղիան երբ եղել, բայց չգիտես ինչի, լեռան վրա Հիսուսի ներկայությամբ հայտնված այս բանի մեջ սկսում են ճանաչել այդ սրբերին, այդ մարդկանց։ Ուրեմն Հիսուսի անմիջական ներկայության մեջ, այս երկնային արքայության մեջ մենք էլ ենք իրար ճանաչելու սիրելիներ։ Ճանաչողության հետաքրքիր ձև է սա, որ մենք իմանալու ենք ով ով է, Ադամ ով է, Եղիան ով է, Մովսես ով է, շատ տարօրինակ մի բան է կատարվում։ Եվ հետաքրքիր է, որ այս վիճակի մեջ, այդ երանավետ վիճակի մեջ, Աստծո փառքի մեջ առաքյալները կորցնում են իրաց, նայեք ինչ տարօրինակ խոսքեր են ասում։ Տեր ասում է լավ կլինի, որ այստեղ մենք երեք տաղավար շինենք, մեկը քեզ համար, մեկը Մովսեսի, մեկը Եղիայի համար։ Ուրեմն ինչ հետաքրքիր հոգեվիճակը, որ կորցրել են իրանց, չգիտեն ինչ տաղավար, ինչ բան, խառնված են իրար, շփոթված են իրար, և իրանց այնքան երանի վիճակը, որ չեն ուզում այդտեղից իջնել։ Աղոթքի կյանքը մեզանից յուրաքանչյուրի համար, սիրելիներ, այս հենց երանավետ վիճակ պետք է լինի։ Չգիտեմ, շատերի մոտ տենց է, թե չէ, մարդ կա, որ ծունկի ա գալի աղոթքի, ոնց որ թե սենց պարտավորված լինի, աման էլի սենց պարանը վզից գցած խաշում են տանեն, որ չոքսնեն աղոթի։ Շատ վատ վիճակ է, գիտեք, զորովից, թեպետ մեր Վարդան եղբայրը մի օր երիտասարդաց այս հավաքին շատ լավ բան ասեց, ասեց ոչինչ, թեկուզ պարտավորված զորովից դուք աղոթեք, ինչի, երբ որ դու քեզ ճնշում ես, ստիպում ես, քայլ, մի օր էլ Աստված կտենա այդ քո ջանքին, որ դու էլի ուզում ես,
ողորմություն կանի եւ այդ հոգիդ կներգործի, որ դու աղոթքի հոգիով սկսես աղոթել։ Գիտեք, էսի մի քիչ վարժանքի նման է, ես հասկանում եմ, ինչի ասած։ Պողոս առաքյալը ասում է, ես իմ անձը ճնշում եմ, որ ուրիշներին քարոզելուց խոտելի չլինեմ։ Աղոթքի կյանքի մեջ էլ է պետք ճնշում անել անձին, գիտեք։ Անձին, որ մնա, չի աղոթի։ Ահա, հենց գալիս աղոթքի պահը, գործ առաջացա։ Բոլորիս կյանքի մեջ փաստ է էսի։ Հենց ցունք են գալի աղոթելու, մեկ է ինչ-որ բան էիք մոռացել, հենց այդ պահին հիշում եք, լավ, հենց այդ պահին պետք է հիշեի ես ինչ եմ մոռացել։ Մեկ է միտքը գնաց, ծավառվում է, տարբեր տեղեր, նայեք, հարցակում է, ինչի, որովհետև չարը չի ուզում, մեր անձը չի ուզում, որ մենք կարողանանք մեր մարմնով էլ, ասում է, հոգիս հոժարը մարմինը տկար, մենք չենք կարող մեզ ստիպենք, որ աղոթենք, բայց աղոթքը չպիտի տես լինի։ Մենք հիշենք, որ մտնում ենք Աստծո ներկայության մեջ, եւ այդ ներկայությունը այնքան երանելի պիտի լինի, որ մենք չզգանք ոնց անցավ։ Եղելա ձեր այդ նման բան, որ աղոթել եք, մեկ է չեք զգացել ժամանակը ոնց անցել։ Կորցրել ենք ժամանակի զգացողությունը։ Սա այդ երանավետ վիճակն է։ Եվ առաքյալներն են Աստծո ներկայությամբ, սրբերի ներկայությամբ, պա Մովսեսն ու Եղիան եկել են, ընտիր մի հատ վիճակ, երանավետ վիճակ, եւ չեն ուզում այնտեղից իջնել։ Ասում են, մինչ նրանք խոսում էին, լուսավոր մի անք նրանց ծածկեց։ Եվ ահա ամպի միջից մի ձայն ասաց, դա է իմ սիրելի որդին, որին հավանել եմ, դրան լսեցեք։ Ուրեմն հերիք չի, Մովսեսը, Եղիան, Հիսուսը եւ առաքյալները այնտեղ են, հանկարծ ամպը գալիս է, ամպ առհասարակ ավետարանի մեջ, հին ուխտի մեջ, կարծես թե Աստծո ներկայության խորհրդանիշը լինի։ Հիշում եք, Տիրոջ տաճարի մեջ էլ ամպը եկավ, լցվեց, Աստծո ներկայություններ, եւ այստեղ էլ ամպի միջից ձայն է գալիս, խոսում Աստված եւ ասում է, դա է իմ սիրելի որդին։ Այդ նույն ձայնը նաեւ իրանք լսել էին մկրտության ժամանակ։ Եվ ինչ է ասում Աստված, որն է Աստծո կամքը սիրելիներ, այլակերպության լեռան վրա եւս մեկ անգամ Աստված հաստատում է մեր համար, որ Հիսուսին լսելը լավ է, Հիսուսի խոսքը պահելը շատ լավ է, որովհետև Աստված հավանում է այն մարդկանց, ովքեր Հիսուսի խոսքերը պահում են։ Որն է Հիսուսի խոսքը? Ավետարանը, սիրելիներ։ Երբ որ մենք ավետարանը մեր կյանքի մեջ պահենք, ապրենք, գործադրենք, սա Աստծո սրտին հաճելի մի բան է, սիրելիներ։ Եվ երբ աշակերտներն այս լսեցին, երեսնի վայր ընկան և շատ վախեցան։ Հլը նայեք, Աստծո ձայնից մի անգամից քարանում է, վախ անգնում մեջները։ Ես չգիտեմ մենք ինչ կլինեին։ Շատ սարսափելի բան է։ Հլը Աստծո ձայն են լսում, ոչ թե Աստուն են տեսնում ձայնը, եթե ձայնից են սարսափում։ Հա դատաստանի օրը պտի Աստված դատի կանգնելու ենք արդար դատավորի առաջ, չորանալու ենք մենք։ Եվ երբեմն շատ վատ է, որ աշխարը մեր մեջից այս երկյուղը հանում է, Աստծո հանդեպ երկյուղը, այս աշխարի համակարգը մեր մեջից, հա ինչ անենք, Աստված ասեց։ Եկեղեցում էր պատարակի ժամին, երբ որ ասում է, պրոսխում է, ասե Աստված, չէ, ավետարանը բարձրացնում են, որ կարդան, Աստված է խոսում։ Ես զարմանում եմ այն մարդկանց վրա, որ Աստված խոսում է, իրանք արդեն եկեղեցու մեջ, ոչինչ, Աստված թող խոսա, լտենամ ընկերս ոնց ա, քերուսկինը ոնց ա, այն ինչ, ինչ արեց, ինչ արեց։ Լուր մնացեք, լուր մնացեք, նայեք ինչ է Աստված ասում։ Ոչ թե աջուձախ նայեմ ու խոսամ, տարվեմ ուրիշ բաներով, ուրեմն չեմ հավատում, որ Աստված է ասում։ Մեր գործողությունից երևում է իմ հավատքի չափը։ Եթե դու լուր ես, ակնածանքով լսում ես, ցույց է տալի քո հավատքի չափը, որ դու ուզում ես տենաս Աստված ինչ ասում։ Բայց եթե Աստված ասում է, դու չես լսում, ուրիշ բաներով ես վախվում, ի՞նչ օգնի։ Հլը Ադամին նայ, Աստծո ոտքի ձայնն է լսում, ասում է, լսեցի, պարտեզի մեջ ձայնը թաքնում, թաքնվում է, հլը Աստուն է չի տեսը, ձայնը լսե, թաքնվում է, որովհետև վատ բան էր արել։ Եվ հետաքրքիր է ասում, և աշակերտներին, աշակերտները լսեցին, երեսնի վայր ընկան, և Հիսուսը մոտեցավ, դիպավ նրանց ու ասաց, բարձրացեք, մի վախեցեք։ Միշտ երբ որ աստվածային հայտնություն է լինում, սիրելիներ, այդ վախը Աստված խաղացնում, ասում է, մի վախեցեք, դու գիտես, որ դա Աստված է, պետք է խաղաղվես։ Հիսուսը որտեղ գնում էր, փակ դռների հետևից մտավ ներս, վախեցան, ասաց, խաղաղություն ձեզ, մի վախեցեք, ես եմ։ Էս էլ է մի բան,
Եթե ինչ-որ տեսիլք ես տեսնում, ինչ-որ մի հրաշք ես տեսնում, մեջդ ահու սարսափա խաղաղություն չունես, զգուշ եղի, որ այն մի հոգավորի ազդեցության տակ չընկնես. Ուրեմն, եթե Աստված իր խաղաղությունն է տալիս, հանգստացնում է, պետք է սրտիդ մեջ այդ հաճույքը խաղաղությունը լինի, չվախենաս, պետք է Տիրոջ ներկայությունը վայելես սիրելին. Եվ երբ իրենց աչքերը բարձրացրեցին, բացի Հիսուսից, ոչ մեկի չտեսան, և լեռից իջնելիս Հիսուսը պատվիրեց նրանց ու ասաց. Այդ տեսիլքը ոչ մեկին չպատմեք, մինչև մարդու որդին մեռելներից հարություն առնի. Աշակերտները հարցրին, ասելով, ապա ինչու են դպիրներն ասում, թե նախ եղյան պիտի գա, և հետո, և Հիսուսը պատասխանեց ու ասաց նրանց. Ճշմարիտ է, առաջ եղյան պիտի գա, և ամեն բան վերականգնի. Բայց ես ասում եմ ձեզ, որ եղյան արդեն եկել է, և նրան չճանաչեցին, այլ ինչ որ կամեցան, արեցին նրան, այդպես էլ մարդու որդին պետք է նրանցից չարչարվի. Այն ժամանակ աշակերտները հասկացան, որ Հիսուս Հովհանես Մկրտչի մասին էր ասում. Առաքյալները շատերը մտածում են, որ ես Հիսուսը եղյան է, և ինչի համար է թույլ տալիս Հիսուսը, որ Մովսեսն ու եղյան կան, որ տեսնեն, որ եղյան ու Հիսուսը տարբեր է. Եվ եղյայի մասին էստեղ ակնարկած, որ Հիսուսը ի նկատի ունի Մկրտչի մասին, որ եկավ, պատրաստեց, որ մարդիկ ճանաչեն Աստծո որդու գալուստը. Այս բանը շատ կարևոր է, որովհետև Հովհանես Մկրտիչն էր, եղյան չէր, բնական է, բայց նույն եղյայի պաշտոնը ուներ, զգուշացնում էր, նույն եղյայի նման մարդկանց կոչ էր անում Տիրոջ ճանապարհները պատրաստելու, այդ նույն հոգով էր առաջնորդվում. Ուրեմն, սիրելիներ, այս պայծառակերպության տոնը կամ այս այլակերպության տոնը իր սքանչելի խորհուրդը սա է, որ մենք Տիրոջ ներկայության մեջ, աղոթքի մեջ Տիրոջ հետ հանդիպելով, մենք էլ կարա մեր սրտերը, մեր կյանքերը պայծառակերպվի, մեր կյանքերը կարա լուսավորվի. Եթե մենք աղոթք ենք անում, աղոթքից հետո մեր կյանքերի մեջ այդ քաղցրությունը, ծնկներից երբ որ ոտք ենք կանգնում, ես անուշահատությունը, Տիրոջ ներկայությունը, ես վայելքը մեր մեջ չկա, կոպիտ ասած չորուց համա աղոթք անողներ են. Ինձանից սկսած շատ հաճախ մենք ես վիճակի մեջ ենք. Բայց Աստված ուզում է, որ մեր աղոթքները լինեն հոգով ու ճշմարտությամբ, որ մենք ամեն անգամ, ոնց որ Հիսուսն էր մեզ օրինակ թողնելով, ասում առանձնանում էր, բարձրանում էր լեռը, առանձնանում էր աղոթք էր անում. Մենք էլ կարիք ունենք առանձնանալու. Եվ հիշենք, որ հենց այս աղոթքի մեջ է, որ Աստված տարբեր տեսակի հրաշքներ ու տարբեր տեսակի զորություններ և տարբեր տեսակի գաղտնիքներ է հանձնում. Աղոթքի պահին էր, որ Մովսեսն ու եղյան եկան և գալիք բաների մասին զգուշացրեցին. Սա է քրիստոնեության մեծությունը, վեհությունը, որ դու կարաս որտեղ էլ լինես, աղոթես, Աստված քեզ գաղտնիք հայտնի, ճշմարտություն հայտնի. Տարիներ առաջ հիշում եք Ամերիկայի դեպքերը, որ եղան, այդ սեպտեմբերի 11-ին, չէ՞ եղավ, այդ երկնակերը, որ փլվեցին և այլը, մինչև այդ երկնակամարների փլվելը, Աստված մարդիկ է եղել հայտնել է իրենց. Ես զարմացա, մեր եղբայրներից մեկին հարց տվեցի, ասեցի, բա որ իմացել են, թող գնային հարայի հուլույ դնեին, ասեն, հեսա խփելու են, մի բան արեք, ասեց, որ գնան այդ մարդիկ ասեն, չհավատացողներ, ասելու են, արեք ստե, ձեր ձեռքի սարկածն է, կբռնեն, կդատեն, կվերացնեն, չգիտենք ինչի է տենց անում, բայց Աստված իր զավակներին հայտնում է. Հիշում եք երրորդ տեսը, ասում է, գնացեք, երկրորդ պագեք, տեսեք որտեղ է, եկեք ասել, ես էլ գամ, երկրորդ պագեք. Ինչ այն անում մոգերը, Աստված հայտնվում, ասում է, չգնա, չասեք, ձեր ճամփեն փոխած գնացեք. Ուրեմն, ես հավատում եմ, որ շատ գաղտնիքներ Աստված իր եկեղեցում հայտնում է, Աստված մեր հայրապետների միջոցով, մեր հայրերի միջոցով, շատ սուրբ հայրերի միջոցով, ավետարանի ճշմարտության շատ գաղտնիքներ է հայտնում, կարիք չկա նոր պեղումներ անելու, և այսօր էլ Հիսուս նույն է, երեկ, այսօր և հավիտյան. Եթե այսօր է իմ կյանքի մեջ խոնարհված մի ընթաց լինի, առանձնացված մի կյանք լինի, աղոթքի մի կյանք ես ապրեմ, սիրելիներ, հիմա էլ Աստված պատրաստ քո կյանքի մեջ, քո նեղությունների մեջ, քո հարցերի պատասխան տալու և քեզ այդ իրավիճակների մեջ առաջնորդելու, բայց հարցը մեկն է, արդյոք ես հոժար եմ Աստծո առաջ գնալու, խոնարվելու, որպեսզի իմ կյանքն այլակերպվի և այլակերպվի։
Հերը թող օրհնի ամենքիս եւ իր այս պայծառակերպության այս տոնը թող ամենքիս կյանքի մեջ իրոք պայծառություն բերի, օրհնություն բերի եւ կարողանանք այս քանչելի խորհուրդը մեր շուրջիններին փոխանցել, ոնց որ ասեցի, շատերի համար այս տոնը մենակ ջրի տոն է երևում, չգիտեմ ինչ, բայց տոնի խորությունը, էությունը մենք պետք է կարողանանք տիրոջ շնորհով հանդարտ խաղալ մեր կողքիններին փոխանցել։ Տեր օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար։ Ամեն։